Սուրբ Գրիգոր Լուսավորչի ջանքերով քրիստոնեությունը Հայաստանում հռչակվեց պետական կրոն։ Մեր ժողովուրդը շնորհընկալը եղավ Աստուծո այդ ողորմության եւ իր հավատքի զորությամբ նա դիմագրավեց իր կյանքի բոլոր դժվարությունները, կերտեց փառահեղ էջերը իր պատմության նաև։ Ընդամենը մի քանի հարյուր տարի անց, դեռևս 5-րդ դարում, մեր ժողովուրդը իր հավատքը հռչակեց որպես իր մաշկի գույն, որով հայտարարեց, որ այդ հավատքից ոչ ոք իրեն չի կարող խախտել։ Մեր ժողովուրդը հռչակեց, որ իմացյալ մահը անմահություն է, եւ հռչակեց, որ երբեք քաջությանը վախկոտություն չպետք է խառնել, որ այդ զորեղ հավատքով ինք պիտի կարողանա Աստծուն ապավինած դիմագրավել բոլոր փորձություններին իր կյանքի, պիտի կարողանա կերտել հաղթանակները իր կյանքի, իր հավատքի հրաշագործ զորությամբ։